Երբ որ ես բանը պեղումներ կատարեցի, այդ հարցը ինձ էլ հետաքրքրեց, թե վերջի վերջո այս քարերը ինչ նշանակություն ունեն այս անցքերը։ Եվ չլինելով իհարկե աստղագետ, ես պարզապես հետաքրքրությունից մղված սկսեցի դիտել, թե այդ անցքերը ինչ ուղղություն ունեն, ինչ են դիտում։ Եվ պարզվեց հետաքրքիր բան՝ արևմուտք, արևելք, դեպի արևելք բարձրանում են և այդ անցքերից դիտելու դեպքում ես տեսա միայն ընդամենը մի բան, կամ երկնքի առանձին հատվածներ, կամ հորիզոնի առանձին հատվածներ։ Հետևություն, որ այս քարերը, անցք ունեցող քարերը նախատեսված են տարվա տարբեր եղանակներին կամ ժամանակ։